Առողջապահության վարչության սկողական 117, ներկայացնել տեղեկատվություն շտաբ բուժօգնություն ընկերության կողմից իրականացված կանչերի վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, հունվարի առաջին 18-օրվա ընթացքում շտաբ բուժօգնության ծառայության կողմից իրականացվել է 19.595 կանչ, որը նախորդ տարվա համատությամբ 2423 կանչով կամ 14%-ով ավել էր։ Մենք արդեն դեկտեմբեր ամսին ունեինք կանչերի գրանցման ավելացում, կայացած 26854 կանչին ավել էր նախորդ տարվանից 2688 կամ 11%-ով։ Առողջապահության նախարարի հրամանով շտաբօգնության ծառայության չափորոշիչները հաստատելու մասին յուրաքանչյուր 20,000 բնակչին նախատեսված է 1 շարժակազմ։ Պաշտոնական տվյալներով Երևան քաղաքի բնակչության 1,075,000 պարագայում արդեն իսկ 53-ից 55 շարժակազմ է պետք։ Այս պահին աշխատում ենք 43 շարժակազմով, դիմել ենք առողջապահության նախարարին ակնկալիքով ավելացնել մեր շարժակազմերը։ Առաջիկայում նախատեսում ենք ծառայություն մատուցել նաև մոպեդներով, իհարկե ստեղ աշխատանք ունենք անելու և համապատասխան մասնագետներ գտնելու, որոնք ունենան համապատասխան կրթություն և վարեն մոպեդ, ինչպես նաև չափորոշիչները փոխելու։ Նրանք ծառայություն կմատուցեն ոչ հիվանդանոցային պայմաններում բուժում իրականացման պահանջող դեպքերի, այլ միայն առաջի բուժօգնության սահմաններում։ Վերլուծել ենք նաև մեր ուշացումների մասին, ամբողջ այդ վերլուծությունը կատարվել ուշացումների վերաբերյալ։ Առաջին հունվարի առաջի 18-օրվա ընթացքում 19,595 կանչից 1,829 ուշացում է եղել, 9.5% է կազմում, իսկ Երևանի զանգերի սպասարկման և աջակցման բաժնում գրանցվել է 6 բողոք, որոնցից 4-ը եղել է ուշացումների հետ կապված։ Դեկտեմբեր ամսին ունենք 4.5% ուշացում, եղել է 5 բողոք ընդհանուր շտաբօգնությանը, որոնցից ոչ մեկ ուշացումների հետ կապված չի եղել։ Զեկուցելով ձեզ, ինչպես նաև մեր քաղաքացիներին իրազեկելով, կուզենայի տեղեկացնել, որ գոյություն ունի կանչերի մի քանի տեսակներ։ Կանչերի տեսակը առաջի դա անհապաղ կանչերն են, որոնք անհետաձգելի բժշկական օգնություն և սպասարկում են պահանջում, երբ բուժառուի կյանքին ակնհայտ վտանգ է սպառնում։ Դրանից հետո գալիս են առաջի տեսակի շտաբուժօգնության կանչերը և առողջանը եկող ռիսկը բավականին բարձր է, երկրորդ տեսակի և երրորդ տեսակի։ Առաջի տեսակի կանչերը իրականացվում են 15 րոպեի ընթացքում կամ ձմեռային պայմաններում 20։ Առաջնահերթ են երեխություն, առաջի տեսակները մինչև 20 րոպեի ընթացքում պետք է հասնեն, երկրորդ տեսակի շտաբօգնության կանչերը 45 և երրորդ տեսակը 60 րոպեում։ Շատ ժամանակ բողոքները կապված են նաև նույնիսկ տաքության համար, որը դասված է երրորդում, այսինքն շտաբօգնության շարժակազմը կարող է հասնել 60 րոպեի ընթացքում, բայց պահանջվում է քաղաքացիների կողմից 15-ից 20 րոպե իրականացնելու։ Ազատ լինելու պարագայում իհարկե շտաբօգնությունը հասնում է, բայց երբ որ ջերմության բարձրացման հետ տված կանչով քաղաքացին ուղևորվում է շտաբօգնության մեքենան դեպի այդ կողմը և ընթացքում ստանում է անհապաղ կամ առաջի տեսակի կանչ, ուղղությունը բնականաբար փոխվում է, գնում են առաջնահերթ այն ուղղությամբ, որտեղ ավելի անհրաժեշտ է։ Նաև կանչերի ուսումնասիրության ընթացքում փորձեցինք տեսնել, որ ժամերին են եղել։ Հիմնականում ժամը 18-ից 19 ընկած ժամանակաշրջանն է, երբ երթևեկությունն է ծանրաբեռնված, իհարկե հունվար ամսին այդքան էլ ծանրաբեռնված չէր, և կանչերի շեշտակի աճ է նկատվում գիշերը ժամը 21:00-ից մինչև 23:00-ին։ Այդ ժամանակ իրականում չեն հասցնում այն պարագայում, երբ որ ցերեկային ժամերին 2-3 բրիգադ անգործության են մատնված, այդ ժամերին չի լինում։ Ուշացումների և ընդհանրապես շտաբօգնության արդիականացման ծրագրերի շրջանակներում անցյալ տարի դեռևս ձեռք է բերվել 70 պլանշետ և ներդրվել է, գրվել է մի ծրագիր, որ արդեն իսկ դրվում է բոլոր ենթակայաններում գործողության մեջ։ Դա թույլ է տալիս լոկատոր ծրագիրը, որպես ոնց է կոչվում, որպես պլատֆորմ միավորել ԱՌՄԵԴ էլեկտրոնային համակարգին, այսինքն զանգը ստանալով միանգամից պլանշետի վրա և ստանալով անձի տվյալները,
ștabocnuțan canci hasnelu te evocuțiune bava ca în cărjat vume, săre în zugaer ne aroțian chetronerum catar lume bujarunerii vâșcacan ambulator carterim electronain. Tăvai națum, eves el cu chete el for hat venirar, men cu ava canin arțunavet, canci iracanațum caroven cu unenal. Megzere recta rațiune, apa ume, iot masna get zangere, het canci gorțum, porțele în het canci o vașcatel, băi zai trebuie să axa geamana ca aveli șater. Mercava cațin zangele, megzere o ierec, cimianum, ai sincer, da, iran stipul, e gortan cam havachel, et nu în hamar, eves ieri chiar dacă s-a amarca, vor un cașca tu meri Ivan Danosneri, operat brigadneri, eva vac bijișneri het, operativ capă, apa o velu hamar. Iată tul că tac, sverci de epcheri et capăț, mi cala ca tu dimom în terțel, ugvați, va așa pe tia așa ta cazm, ha, care le-a. Așa că aluțiuneam la dimel, eu aș întâna pe să aluțiune și at, este chiar și de chiar și data partele a Hande Sechel. Într-un vers tal, brăjișnerii necatmă, pat ca pe smec 0 ire canz la cazmi, am bartava în verea bermunchi de cum, care a aluțiat barța cu inima armânia, antar pe lur verea bermunchi. Edward Corona cam poate razmari, nu brăjișkin lupa eu venc mangalis, vor riski dimeleu, iar pe venc anchi genov, m-am stăchit ca în cortul neuțun, Zavali daștu, mechine, cam ce ghidem el vortech, izie for vercerez mec 0 ieri cu brigati bujeșkin tapelov asta, nume nu găgit sunt sman, artem problema anatinna. Mior ce te se asens de epchere, hanra în asta ne rutat suțo, vor acan mi țuran ca în sustan, asen că mă chetfați apa chinelis pe lunghe că pochelu scenarov, e fanța gorțuțună că n-a dat-o, anța gorțin hanra în parța vanchi în targo, halaltașarării tescov. Țara berrem, verci de epcheri pe capfat, este dreptul la turcam, fost că cam pe cea can comitei mei energacin, aveli mare cărtit. Șatle, panca, pe țean, mi-a înșelat data partelie în bolul în depchere, fulbar nu sune gurța de rvum, zici că e necat mam, pidenț, țara eu sunt nirea canat snelis, e mi-a înșelat menchel aveli mijloc snelite să închinis, pentru că Tatăl meu a fost capitan în Anel, nu m-am depășit în Aravurines, մենք կարող ենք զանգարել 103 որևէ մեկը եւ ինչ որ պատասխան չստանանք։ Դա այնպես ինձ թվում է նորմալ չի։ Եվ հետեւապես այդտեղ վստահաբար անելիք ունենք։ Հիմա մի հատ կարող եք ասել, քանի դեպքով է լինում, որ զանգին պատասխան չի ստանում մարդը 103 զանգելիս։ Այդ statistica ce vorbim. Hai, statistica na, amena care vor statistica, nu vor vedea marte te zang, ma meg zero e rechet, nu șan acum, amena in havana ca nu țam, ca hrata puțun. Meț havana ca nu țam, ca hrata puțun. E vete va pes mer meg zero e rechi, zangeri, patas hanelu, ai spre sa sa-ți țara iuțam vorac, e a ca nu rempet ca bare la venc. E te urne ca capetar în zangarul men, meg zero hing. Եթե չեմ պատասխանում, լավագույն վատագույն դեպքում մի 15-20 րոպե հետո քաղաքապետարանից հետ են զանգում այդ մարդուն, բայց 103-ի դեպքում այդ տրամաբանությունը չի կարող գործել, այսինքն 103-ի դեպքում պարտադիր պետք է պատասխանեն, այսինքն մենք պետք է ապահովենք 100% պատասխան մարդու զանգերին։ Եվ այո, մոպեդներով կլինի, հավելյալ ավտոմեքենաներ կգնենք, ինչ որ պետքա կանենք, կվերապատրաստենք մարդկանց, բայց այնուամենայնիվ այս առաջնային զանգ ընդունելու հատվածը պետք է խնդրեմ հաջորդ զեկույցին ձեր ներկայացնեք, քանի տոկոսն ենք մենք պատասխանում, եւ նաեւ եթե ունենք այնպես թիվ, որը 100% չի, եւ ես վստահ եմ, որ ունենք, ինչ ենք անում, որ 100% դառնա։ Ես պահին մի հեռախոսը համար ավելացնում ենք, ես պահին կարծում եմ մինչև հաջորդ զեկույցը ևս կավելացնենք, բայց
bolor zangeri imanal vor chen engel, mi gutse mer kogmit chli, da khagakatsineri bogoki iman vra karogh enk imanal. Te, ես կարծում եմ, որ եթե մենք 105-ի դեպքում կարողանում ենք իմանալ, 103-ի դեպքում էլ կկարողանանք իմանալ, հետևաբար այստեղ փորձի փոխանակում եք եկանենք, հասկանանք ոնց է այդպես ստացվում եւ խնդիրը լուծենք ամբողջապես։ Շնորհակալ եմ հաջորդ։